Նեղատող կողմը, Պարոն Վարդանյանին ասես մի հատ փաստաթուղթը մի մատնանշեք, տեսեք ինչ է անում։ Մեկ, երկրորդը ասում են, որ պտտվել են հատուկ ոստիկանության աշխատանքը խոշնդոտելու համար։ Ինչից որոշեցիք, որ մենք պտտվել ենք ոստիկանության աշխատանքը խոշնդոտելու համար։ Խոշնդոտել միջամտությունը, այսինքն միջամտելը ինչ նշանակում։ Միջամտելը ինչ նշանակում, որ ասեմ բարձր ես միջամտում։ Ես համոզված եմ, տեսեք, որ անկախ մեր ներկա գտնվող ոստիկանները, անգամ իրանք ուժողի տեղում են նստած, համոզված են, որ իրանք կփաստեն, թե ինչ զրույց է եղել մեր միջև, որ մոտեցել են և հարցրել են, ինչ է եղել, ում եք բերման ենթալ, ինչի համար։ Ես համոզված եմ և նաև կոչ եմ անում, պատվարժան դատարան, կոչ եմ անում դատարանի գտնվող ոստիկանների, խոսեն են մասին։ Ոսեն, ասեն ոնց նարովորը։ Դա մենք, երկրորդը, ներովություն, երկրորդը տեսանյութը դիտելուց հետո, ես կոչ արեցի, եթե մարդ կայստեղ գտնվող, որ կարը մարդանշի, որ տեղեք մենք բռնություն գործադրում և հարվածում ոստիկաններին, թող ցույցը։ Ոչ մեկ, ոչ մարդանշեց, ոչ ցույցը բնականաբար, որովհետև չկա նման բան։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է, որ այս մեղադրանքը կեղծ է և սուրբ։